շատ արդար է, որ նախարարներին միլիոնավոր դրամներով պարգևավճարներ են տվել, իսկ թոշակառուի թոշակը մի քանի հազարով են բարձրացրել։ Սիրուն ջան, Բալիկ ջան, մարտ ամիսն ա գալիս։ Ես շնորհավորում եմ բոլոր գեղեցիկ հայուհիների մարտի 8-ը։ Բայց ինչ վերաբերում է ֆինանսներին, ես այս խորհրդարանի անգրագիտությանը խոսք չունեմ, ոչ էլ փնովում եմ, ոչ էլ բան։ Սա անգրագիտություն է։ Ի գիտություն քեզ, այսօր Հայաստանը չպիտի ղեկավարի վարչարության պետը։ Ձեր վարչարության պետը այսօր հավաքարարի աղքատավարձ է առնում։ Էդ ինչ որ ինքը ստանում, էդի հավաքարարի աշխատանք է։ Դու պատկերացնում եք Բրեժնևը ինչքան արագացրեց կյանքը։ Հասարակ 10 կոպեկանոց ձուն դարել է համարյա 100 դրամ։ 100 դրամ։ Ուրեմն 100 անգամ պետք է մարդը ապահովված լինի։ Չի կարելի, սենց ֆինանսավորում չի լինում։ Սա անգրագիտություն է։ Անգրագիտություն։ Ես իրանց ասել եմ, այս երկիր մոլորակը 10 անգամ գնեմ գ, սաղ երկրագունդը, բայց ում նվիրեմ։ Իրանց մեջ մարդ չկա, ընձ էլ պետք չի։ Միանշանակ անարդար է, ասում եմ, պատասխանում եմ այդ մի նախադասությունով։ Իհարկե Գոհ եք ձեր անարդար է։ թոշակի չափից։ Դե հիմա մանկավարժական է, իհարկե դժգոհ եմ, որովհետև ինքը ընդամենը 39 հազար է։ Իմը կենսաթոշակ չի, բազային գումար է, ոչ մի ավելացում չի ազդում, բացի այդ հետ վերադարձ գործարքից։ Այդքան բան։ Ոչ, արդար չի, միանշանակ արդար չէ։ Քարտով ըդիկ շնորհք է քուճան ինքը բռնեց այսպես հիվանդների, մեր հիվանդ թոշակառուներ բռնեց պահաներա, որ դարձես քարտայինով։ Ըդիկ շնորհք չէ քուճան ապրիլ 1-ով ըդիկ որ քարտայինով։ Մենք որ խոսքի մեր խելքը չենք հասկնա, բայց ինքը ըդիկ շնորհք կեննի, որ ինքը ապրիլի 1-ը բռնթո քարտը դարձել է քարտայինով ու մարդ չի կռ դոկտորի քարտայինով։ Ըդիկ մենք չենք կռ խոսքի աշխատանք կամ կռնենք առիվ թոյենենք։ Ըդիկ շնորհք չէ քուրջան։ Երևի էդ են հարմար կդե, այդքան է, ճիշտ է, շատ քիչ է, չի բավարար է։ Եթե ավելի շատ բարձրացնեն, ավելի լավ կլիներ։ Ինձ կթվա երևի նորից էլի ավելացում լինի։ Հայաստանի թոշակով անհնար է ապրել, աղջիկ ջան։ Հնարավոր չէ Հայաստանի թոշակով ապրել։ Ես ինքս Ռուսաստանի քաղաքացի եմ, ռուսական թոշակ կստանամ, բայց էլի չեմ կրնա ապրի։ Այդ 30 հազարով հնարավոր է մտնել խանութ եւ առևտուր անել։ Դիք խայտառակություն է։ Մեր ազգի, դիք ինչ կսե, այդ 10 հազարն էլ որ ավելցրել են, դիք բան չէ։ Ուղղակի այնքան լավ է, որ առողջապահությունն է արդեն անվճար։ Ռուսաստան բոլորը, թե առողջապահություն, թե դեղորայք, ամեն ինչ անվճար է։ Ես կուզենայի, որ Հայաստանն էլ նույն վիճակին եղնի, մարդիկ կարողանային ապրել, թե չէ այդ փողերը պիտի 100 հազար թոշակ ստանա, թոշակառուն որ կնանա ապրի, հասկացաք։ Թե չէ 30 հազար դիք հարց չի լուծել։ Միջին զամբյուղ, իմ կարծիքով, որովհետև ինքս ռուսական քաղաքացի եմ, ռուսական թոշակ կառնիմ ու հնարավոր չէ, մեղքս կու տա այս խեղճ մեր հայերին, թե ինչ կապրին իրանք ստեղ։ Ահավոր է։ Բացարձակ։ Գոհ եք թոշակի չափից։ Գոհ չեմ։ Բավարարում է ծախսերին։ Բացարձակ չի բավարարում։ Իսկ թանկացումների վերաբերյալ ինչ կասեք։ Նույնը, նույն հոդվածը, նույն հոդվածը։ Շատ վատ ղեկավարություն է, շատ վատ։ Այդքան բան, տարեք, եթե զապիս եկել է, տարեք, թող լսեն։ Հերիք չէ։ Ժողովրդի թոշակառուն դիք ինչ փող է, բայց դա համենայն դեպս էլի բան է, ինչ եմ ասում։ Իսկ թանկացումների հետ զուգահեռ եթե տանենք, հնարավոր է ապրել։ Չէ։ Ավելցրածը քիչ է, բայց բաները շատ է, ապրանքների գները շատ է թանկացել։ Ժողովուրդը չի կնա, շատ խեղճ են, շատ։ Պրոստը ցենը դուրս չի գա, ինչ են, ինչ կսեն են էլ, բայց Դե իրանց գործն է, չի հաշվում, բայց մեզ համար ինչ որ արել են նորմալ է։ Ես, ասենք, գիտես ինչ եմ քո, որովհետև ես քիչ եմ 16 հազարը, 8 հազարը։ Դե գան մտնին կենցաղ, մարդկանց ապրելակերպը տեսնին, մեկը կարող է մի քիչ փողեր ունի հնուց կամ ժառանգություն ունի, յոլա է գնում, բայց շատերը չունեն, այդ չկա, չկա։ Յոլա տալը չի եղնի, որ ճիշտ ասեմ, այդ յոլան էլ արդեն վերածում մեր լեքսիկոնից։ Ով չգիտեմ, բալ ես ինչ ասեմ։ Վատ է, վատ է, դե լուրջ մտածեն, ստես սդից, խաբելով, խաբրդելով, դիք հարց չի լուծե։ Պետք է կոնկրետ մեզ զգան, ինչքան է այդ մեր բյուջեն, ինչքան է մեր հոգսը, ինչ երեխա ունենք, մեկը հիվանդ է, մեկը ես իմ հեչ բան չի թզե։ Այն ժամանակներն այնպես էին, որ մարդիկ շատ եկամուտ ունեին։ Բոլորը իրանց աշխատանքի տեղից կներես արտահայտությանս գողանալու բան ունեին։ Այդպես է ապրել մեր ժողովուրդը։ Ես հələ ուրիշի համար չասեմ, Գյումրին այդպես է ապրել։ Ամեն մարդ իր աշխատանքի տեղից մի բանը ուներ, այսպես ասած թռցնելու, հավաքելու։ Այն մեկն էլ այդ երեսը չունի, այդ հնարավորությունը չունի, вообще տուժված է։ 30-50%-ը այդպես է, չունի այդ երեսը, որ նայե որտեղից ինչ կա, ինչ խաբելու բան կա, ինչ թռցնելու բան կա, ինչ գողանալու բան կա։ Չէ, շատ քիչ է։ Ամենամինիմում թող լինի 100,000 դրամ թոշակառուինը, ճիշտ չէ, գոնե 100,000։ Թանկացումների հետ կապված ինչ կասեք։ Շատ թանկ է, մեկին 3 դաժե։ Մեկին 3։ Շատ թանկ է, թանկացրել են շատ-շատ, 10,000-ն էլ ինչ է, փող չի 10,000-ը։ Չէ, աղջիկ ջան, իհարկե չի բավարարի։ Իրա զամբյուղը, սպառողական զամբյուղի գումարը ինքը ինչ կսե, մեզ ինչ կուտա։ Թոշակառուների թոշակները կարող են նախարարների չափ բարձրացնել։ Նախարար մարդ է, վերջում մեզից շատ պիտի ստանա։ Բայց այդքան շատ։ Իսկ բավարարում է ձեր թոշակը ձեր ծախսերին, թանկացումների հետ։ Ոչ, ոչ։ Այդ 10,000 դրամն է, որ բարձրացնեն, ոչ մի բանի չի բավարարի։ Ստիպված ենք կողմնակ ես կողմից, այն կողմից, մեր գլխի ճարը տեսնենք, աղջիկ ջան։ Մենք պիտի հարմարվենք, բայց եթե չհարմարվենք, տեսնենք ինչ կանենք։ Լսի, աղջիկ ջան, մարդիկ կան, որ հին, եսի ոստիկան են եղել մի 200-300,000 կստանան, իրանք ավելի շատ կբողոքեն, քան սե մենք որ 36-ը կստանանք։